Այս ապացույցը ես ունեմ որ Փաշինյանը կոչում եմ։ Ժենյա, եթե չեմ սխալվում, այդ տարածքի բնակիչներին փոխադրությունը տրվել է։ Ասացիք, որ որոշներին տրվել է, որոշներին ոչ, շատ չնչին, ինչու եմ ասեք, ինչքան է ձեր քառակուսին, ինչքան են։ Իմ քառակուսին 350 էր, պետք է տային 350,000 դոլար, բայց տվեցին 130,000։ 220,000-ը գրպանեցին։ Հիմա ես պահանջում եմ այդ իմ գրպանած փողը, գոնե չնչին գումարտան։ Ես գիտեմ, որ այդքան էլ չեն կարատան, բայց գոնե մի բան տան, այն մի տղա սանտուն ամնաց, այդ տղայի տուն առնեն։ Ինչքան է, քանի հատուն է կարել։ 2 հատուն եմ առել, մեկը գյուղում, այսինքն 9-րդ մասիվի ամենավերջի շենքում։ Ես ապրում էի Օպերայի Կարապիլոջի կողքը, բայց ընդեղ եմ առել։ Մեկն էլ մի հատ ավերակ 130,000։ 350,000 պետք է տային, ես 2 բնակարան առա, երրորդը չկարողաց առնեմ։ Իսկ քանի բնակարան, քանի սենյականոց էր ձեր բնակարանը։ Իմ 350 քառակուսի էր, 3 հարգանի, ամեն մի հարկում մեկս ապրում ենք, մի տղաս մի հարկում, մյուս տղաս մյուս, ես ու ամուսինս աղջիկս էլ մյուս հարկում, աղջիկս ընդհանրապես ոչ չտվեցին, չհաշվեցին ոպես, հղիել էր, նրան 3 անձի համար պետք է տային, դա էլ չտվեցին։ Իմ սեփական հողն էր, իմ սեփական տունն էր, ամեն ինչ օրինական, եվրո ռեմոնտով նորակառույց շենք, 1992 թվին էի կառուցել, 2004 թվին էլ քանդեցին, ընդամենը 12 տարվա շենք էր, 2 տակ պարկետ էի խփել, ընտիր դուբից պարկետ, քանդեցին, ավերակների դարձրին, ես չէի ուզում փող, ես ուզում եմ իմ տան տեղը տուն, 3 հատ 3 սենյակ, տային վերջ, ինձ փողը պետք էր, բայց բնակարանային տարբերակը իրանք թանկ համարեցին, խափելով մեզ, ծեծելով, վախացնելով 130,000 տվեցին ու վեշերը շպրտեցին դուրս։ Հաջորդ մինչև իրիկունը գնացինք եկանք, որ կրիշը բանը գոնե քանդեմ, նյութական բաները տանեմ, ավերակ նենց էին քանդել, որ ոչ մի բանի տեր չեղան, մի բան չկարողացանք բերենք, եւ այսքան տարի պայքարում եմ, չեմ կարողանում հասնեմ արդյունքի։ Մենք մեր տները քանդեց քաղաքապետարանի հիման վրա, հիմա քաղաքապետարանը դիմում ենք, ասում են այն ժամանակ քաղաքապետարան էինք, հիմա համայնքապետարան ենք, բայց մենք ասուլիս տվեցինք վերջից, մեզ ասեցին, եթե համայնքապետարան են, այդ ո՞ր սահմանադրությամբ փոխվեց, նույն ղեկավարները նստած են, այդ ո՞նց է 104 տարի առաջ Թուրքիան մեզ կոտորելա, պահանջատեր ենք, հիմա 10 տարի մեր տները քանդել են, էլ իրանք տեր չեն կանգնում, որովհետև լավ թալանեցին Զախարյանը, Նարեկ Սարգսյանը, Քոչարյանը, մի քանի հոգի լավ կերան։ Առաջ շատ ենք։ Այ հիմա 7 ընտանիք մնացել ենք, որ չենք ստացել, պահանջում ենք, շատ ենք, որոշ մարդկանց տվեց Տարոն Մարգարյանը, Զախարյանը, ինչ-որ ներքին կարգով, թե ոնց տվեցին այն հիմնադրամից, հիմա մենք մնացել ենք 7 ընտանիք, մեր 7-ին չեն ուզում բավարարել, այդքան դժվար է պետության համար 7 ընտանիքի հարցը, խիչ սննկացած պետությունն է մեր, այնց էի Սոհանիտ է մեր փողերը, Հայաստան, ինչ հիմնադրամ, Հայկական հիմնադրամ, Երևան հիմնադրամ։